արագ ընթերցանության վերապատրաստման մասնակիցներն են, մանկավարժներ, դասվարներ, հոգեբան ու ինչն եմ շատ կարևորում այս դասընթացի մեջ, որ արդեն իսկ ուսման ընթացքից աղջիկները իրենց աշակերտները ունեն ու ինչն է հատկապես ապշեցուցիչ, Մարինան նպատակ էր դրել, որ ունենալու է քանի աշակերտ, Մարինա։ 10։ 10 աշակերտ համեստորեն լռում է, 12 էր նպատակ դրել, արդեն իսկ 12 աշակերտ գրանցված ունի, պարապում է, Մանյան հիանալի դասվար է ու արդեն Դավթաշենի մեր կենտրոնում է աշխատում, Էմման հոգեբանը մեզ մոտ եւս աշխատում է եւ այս մեթոդներով երեխաների հետ է աշխատում։ Սիրանուշը աշխատում է թե ռուսերենով, թե հայերենով եւ շատ լավ զարգացում է ինչպես նախադպրոցական երեխաներին, այնպես նաեւ դպրոցականներին ռուսերենով եւ հայերենով։ Ռոզան կրկին նախադպրոցական եւ աշակերտների հետ եւ կրկին հենց այս ուսման ընթացքից արդեն բոլոր աղջիկները այս մեթոդներով գրանցել են իրենց առաջին աշակերտներին, դե ռեկորդը Մարինան է գրանցել, 10 աշակերտ արդեն իսկ գրանցել է, շնորհավորում եմ Մարինա ջան։ Եվ ինչն եմ նաև կարևորում, որ պետական երաշխավորում է ստացել արագ ընթերցանության դասընթացը պետության կողմից, ինչպես նաև հիշողության զարգացման դասընթացը մեծահասակների համար։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, ընկերներ, եթե ցանկանում եք վերապատրաստվել արագ ընթերցանության կամ հիշողության զարգացման համար մեծահասակների համար, կարող եք գրանցվել մեր նոր խմբերին։